Այսօր առավոտ 8:00-ի սահմաններում ԱԱԾ աշխատակիցների հետ միասին քննչական կոմիտեի քննիչները ժամը 8:00-ի սահմաններում եկան տուն, ներկայացրեցին դատանի որոշում, որով պետք է խուզարկություն անեին տունը։ Ընդհանուր այս պրոցեսը կարծում եմ եւ համոզված եմ կապված է երեկ, որ իշխանական թևը ինչ որ պլան էր գցել, այդ պլանի հետ կապված կատարել են խուզարկություն, նոր ավարտվել է խուզարկությունը։ Հստակ ասեմ, որ դա իշխանությունների վախն է, հասկանալով, որ մեր հայրենասեր ժողովուրդը պատրաստ է եւ չի ուզում այն ինչ որ կատարում այս երկրում լինի, մեր պայքարը արժանապատվության, հայրենիքի, եկեղեցու համար է եւ կարծում եմ այս գործողություններով փորձում են լռեցնեն, բայց հստակ եւ վստահաբար ասեմ, իմիջիայլոց սա իմ համար սովորական երևույթ է, այս 6 տարիների ընթացքում մի քանի անգամ սենց պրոցեսների մեջով ես անցել եմ, եւ ասեմ, որ այս ինչ որ անում են, դրանով մեզ չեն կարող լռեցնել։ Փաստացի 3 ժամ եւ ավելի Այո։ իրականացան, ինչ էին փնտրում, ինչ գտան, որևէ բան առգրավել են թե ոչ։ Երեխաների հեռախոսն են առգրավել, պլանշետն են առգրավել, մեկ էլ մի քանի փաստաթուղթ, որը այն ինչի մասին իրանք խոսում են, դրա հետ ընդհանրապես կապ չունի։ Ինչ փաստաթուղթ են ասում։ Չեմ անում, անուններ էր գրած, որը вообще այս գործի հետ կապ չունի, մեր Սիսիանի հողերի տարածքների հետ կապված անուններ է, դրանք են առգրավել, ուրիշ ոչինչ չեն առգրավել։ Իսկ տեղեկություն եք ձեր ընկերներից, հա, կուսակցական։ Ճիշտն ասած, նոր եմ դուրս եկել, ոչ մեկի հետ չեմ կապնվել, բայց դատարանի որոշման մեջ անուններ կային գրված, բնականաբար այսօր վստահ եմ, որ էլի շատ մարդկանց տները խուզարկություն են իրականացրել։ Իսկ այդ պլանի հետ կապված, որը երեկ հրապարակվել էր, ինչ կասեք դուք։ Այս պլանը ես երեկ Facebook-ից եմ իմացել, որ տենց պլան կա, դա աբսուրդ պլան է եւ ես վստահաբար ասում եմ, որ իշխանությունն այդ պլանը գցել երեկ, որ այսօր այս գործողությունները իրականացնի։ Դա ընդամենը իրանց երևակայությունն է եւ ես նորից վստահաբար ասեմ, որ մեր պայքարը շարունակվելու է, որտեղ մեր պայքարը մեր հայրենիքի, կրկնում եմ, մեր արժանապատվության, մեր եկեղեցի, մեր լինել չլինելու համար է եւ այս գործողություններով ոչ միայն ես, մեր ամբողջ պայքարի ժողովուրդը պայքարելու է մինչեւ վերջ հասնելու իր նպատակին։ Պարոն Սարգսյան, ասացիք երեխաների հեռախոս, կասեք քանի հեռախոսի եւ քանի պլանշետ։ Երկու հեռախոս են տարել, մի հատ պլանշետ։ Իսկ առավոտյան որ եկան, դեռ քնած են երեխան, ինչ իրավիճակ էր ձեր։ Առավոտյան որ եկան, բոլորս քնած էինք,